Իհարկե, այսպես հանդես գալ միանշանակ կողմ կամ միանշանակ դեմ ես կարծում ճիշտ չի լինի, որովհետև ինքը ընդհանուր օրգանիզմ է, զարգացող օրգանիզմ է, բարձրագույն դրդական համակարգ է և դրա հիմքում գտնվող միավորենստրությունը ևս չի կարող լինել այնպիսի, որ միանշանակ դրվի հավանություն կամ միանշանակ ասի չէ, բանի գիտանի չէ, ընդհանուր գնահատական կարող են տալ, ընդհանուր գնահատականով գործող կարգերից, գործող օրենսդրությունից սա կարծում են, որ մեկ քայլ առաջ է, մեկ քայլ առաջ է մի շատ առումներով, նախնական ներկայացված ներկայացված ներկայումս գործող կարգից։ Գործող, այո, գործող կարգից։ Բարձրագույն կշռության ոլորտը կարգավորող այսպես օրենսդրությունից ավելի առաջ է մի քանի առումներով, ու առաջին հերթին առաջարկվող նախագիծը համասարանական գուհական ինքնավարության տեսանկյունից ավելի շատ հնարավորություններ է, ավելի շատ հնարավորություններ են ձեռում։ Մինչև դրանց անդրադառնալը կցանկանայի մի դրական երևույթի մասին խոսել, իհարկե բացառապես երևույթները կան դրականություն չկա դրանում, բայց դրական երևույթներից մեկը, որ բավականին լայն է դիսկուրսը, և դա շատ ուրախալի է, բավականին երկարատև է, մոտ 3 տարի տեղ է ունենում այս օրենսդրական գործընթացը, բարձրագույն ասպարեզի հետ կապված, և մասնակիցները, օգնականների մեջ ներգրաված մասնակիցները, շահառուները և տարբեր ոլորտներից են, տարբեր շրջանակներից են ու ավելի շատ են ու ավելի ակտիվ է խոսում։ Ու մասնավորապես, բավականին այսպես լուրջ ներդրում ունեն նաև միջազգային փորձագիտական շրջանակները, ես մասնավորապես որպես այնպիսի մի պրոյեկտի հայաստանյան համակարգողը հանգամանքից ելնելով, ես ինքս տեսնում եմ, որ այդ պրոյեկտը տեմպուս պրոյեկտի շրջանակներում իրականացված, տեմպուս ծրագրի շրջանակներում իրականացված պրոյեկտի դրական ազդեցությունը մասնավորապես նկատվում է այս նախագծի մշակման տեսանկյունից։ Առավելություններից պետք է մասնավորապես նշենք այն, որ օրենքի մեջ ներմուծվում է մրցակցային ֆինանսավորման գաղափարը, սա դա այն հանգամանքի համարում, որը ուղերի տալիս է ավելի շատ ավելի լավ գործելու հնարավորություններ, ամրագրում է էլի ֆինանսական ինքնավարության տեսանկյունից ձեռնարկատիրական գործունեության զբաղվելու հնարավորությունները, այդ տեսակները թողնելով ուղերի կանոնագրությունը, մի շատ կարևոր պարտավորություն ևս ամրագրում է ուղերի համար, որը նրանց ֆինանսական կայունության տեսանկյունից է կարևորում, որ այդ անվտանգության բարձիկ հնարավորությունն է տալիս 5% չափով այդպես ռեզերվ պահելու համար, ինչը նաև հնարավորություն տրվում է դնելու ցածր ռիսկայնության ներդրումային ծրագրերում, ինչը գործող կարգով այդպիսի հնարավորություններ փաստորեն չկա։ Մի շատ կարևոր հանգամանք ևս գաղափար, որ կա նախագծի մեջ, որ ներմուծում է բարձրագույն կրթության կառավարման տեղեկատվական համակարգի գաղափարը, որը թափանցիկության, գործունեության թափանցիկության և հաշվողականության տեսանկյունից համոզված ենք, որ լավ է դեր։ Իհարկե, այս ամեն ինչի մասին, որ խոսում ենք, այս դրական բաները, սրանք նաև կարիք ունեն մեխանիզմների հստակ չկում, մշակման, որը էլի շատ վառ պրոցես է, այսինքն երբ որ անցում կատարվի ենթաօրենսդրական ակտերի քայլերին, այստեղ իսկապես շատ դժվարություններ են, շատ շահագիցներ կան, բազմաթիվ շահերով, բազմաթիվ դիրքորոշումներով, այս ամեն ինչը դժվարություն է ներկայացնում հստակ մեխանիզմներ ունենալու տեսանկյունից, բայց իդեալները, որպես այդպիսի գաղափարները, որ ֆիքսված է օրենքի մեջ, բավական այսպես լավ հնարավորություններ է տալիս համատեղ կրթական ծրագրեր ունենալու, այդ թվում օտարերկրյա կրթական, բարձրագույն կրթական հաստատությունների հետ համատեղ կրթական ծրագրեր և համատեղ դիպլոմներ ունենալու հնարավորությունը, որը որ երկրի գուհական համակարգի միջազգայնացման համար ավելի այսպես բարենպաստ պայմաններ է տալիս, և մի կարևոր հանգամանք ևս օտարալեզու մոդուլների ներդրումը, չնայած կոնկրետ ին որպես կրթության ոլորտի մեջ համեստ այսպես ասած մասնակցություն ունեցող մարդու դիտարկմամբ դեռևս այդ հարցը կոնկրետ իմ կարծիքով բավականաչափ չի լուծվում, հա, այն պայմանները, որ հնարավորություն են տալիս օտարալեզուներով դասավանդելու տեսանկյունից, բայց դրական տեղաշարժ, նկատելի տեղաշարժ այստեղ ևս նկատվում է, դրական երևույթը ընդունելության նոր մոդելը, երբ որ սկզբից հանձնում են քննություններ, ստանում են սերտիֆիկատ, որից հետո արդեն մրցակցային հիմունքներով ընդունվում են, հա, մրցակցային հիմունքներով ընդունվում են, բայց իհարկե սա կյանքի կոչին է ևս կապված է լինելու բավականաչափ դժվարությունների հետ։
կարող էի ասել, որ ապրում դուք դրական եք։ Սրանք ես չէ, սրանք ընդհանուր առմամբ, մեկ քայլ առաջ այդ դրական, բայց ունի նաև, կարծում եմ, որ կան նաև թերություններ, կան նաև բացեր։ Հետաքրքիր է, ներքի քնան ուներ համալսարանում տեղի ունեցել են, որտեղ ես դոնի գիտեմ չէ, ձեր գրեթե բոլոր հիմնական դեկաններ, ամբիոնի վարիշները կտրուկ տեղ էին խոսում այս ունեքի նախագծի մասին։ Ես հիմա չեմ կարող այսպես մոնիտորինգ։ Եվ վճարական ես կետերի վրա, այլ կետերի վրա է։ Այլ կետերի հիմնական տարիքի հետ կապված կետերի վրա։ Ոչ միայն։ Շատ հիմնականում դժգոհությունները անձնական դեպքերի հետ կարող են ծավալված լինել, ես չեմ ուզում բոլորի անունից այսպես հանդես գալ, ոչ էլ մոնիտորինգ եք արել 100 կամի ամբիոնի վարիչի և 20 մոտավորապես դեկանի այսպես անձնական կարծիքները կամ գոնե նրանց ովքեր որ արտահայտել են, կարող են այլ այդպեսի լինել մարդիկ, ովքեր որ կոնկրետ իրենց, բայց կետեր դա ինձ նրանց դժգոհությունների հետ կապված, որ ես ևս կիսում եմ։ Մասնավորապես կենսաթոշակային տարիքում գտնվող մարդկանց թույլ չտալ պրոֆեսիոնալ համակազմի մրցութային ընտրության մասնակցելը ինքս ճիշտ չէ։ Այսինքն վարչական պաշտոնը էլի հասկանալի է, պրոֆեսիոնալ դասավորական պաշտոնը, օրինակ կենսաթոշակային տարիքը մեզ մոտ ինչքան է, 63 տարեկան չէ, 63 տարեկան, 63 տարեկանին ընդհանրապես թույլ տալ ամեն տարի մի տարի այդպես պայմանագիրը երկարաձգելով և ոչ լրիվ ծանրադրվածություն, այդ ոչ լրիվ ծանրադրվածությունն է միանշանակ, չէ՞ որ այդ ոչ լրիվ ծանրադրվածությամբ իշխանը մտել ինչպես մանկավարժական աշխատանք, այնպես էլ նաև գիտական թեմաները հետազոտություն, այսինքն մարդու նաև այսպես սահմանափակում է նաև հետազոտական գործունեություն զբաղվել։ Հետաքրքիր է, որ հիմնական մեր կետերի վրա ուշադրություն ունենալ, եթե դուք եք լավ, որ նրա մասին կարող եք,